Unit 10A, միավոր 10A, Practice reading, վարժվենք ընթերցանության մեջ. Practice the sound, վարժվենք հնչյունը ճիշտ արտաբերել. ի տառը, R-ի տառերից առաջ, հնչում է E-ը, օրինակ here, այստեղ, mere, միայն, սոսկ, merely, միայն, սոսկ, պարզապես, mere ածականն է, merely համապատասխան մակբայը. ի տառը, R-ից առաջ, հնչում է ը, երկար ը, her, նրա, երրորդ դեմքի, եզակի թվի, իգական սեռի դերանունն է, serve, ծառայել, մատուցել, nerve, ներվ, նյարդ. Study the words, սովորենք բառերը. Wonderful, հրաշալի, at first, սկզբում, mountain, լեռ կամ սար, towards, դեպի, inside, ներսում, to move, շարժվել, to reach, հասնել, to feel, զգալ, happy, երջանիկ, to be happy, երջանիկ լինել.